Սկզբից եմ ասում։ 15 թվի մայիս ամսին պայմանագիր ենք ընկել Վահագը Ելցանել ՍՊ-ի հետ։ Շիրակ, նոր Շիրակ, Արտաշատ խոճողը էլեկտրոմոնտաժ լուսավորության եւ մալուխների տեղափոխման, բարձրարման մալուխների տեղափոխման աշխատանքները։ Մենք այդ աշխատանքները կատարել վերջացրել ենք 16 թվի դեկտեմբերի, դեկտեմբերի 20-ից արդեն ավարտած ենք եղել բոլոր աշխատանքները։ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը եկավ աշխատանքները ընդունելու ժամանակ, մեզ բոլորիս հարցրեց. «Արդյոք դուք ձեր գումարները ստացել եք, որ աշխատանքը վերջացրել եք»։ Մենք էլ ձեր չի հանեցինք, ասենք, «Այդ մարդը մեր գումարները կտահել է, ինչ նախագահային բողոքենք»։ Որտեղ չի եղել դեպք, որ ինքը չտա։ Մինչ այդ էլի համագործակցել եք։ Հա, էլ եք։ 12 տարի մենք միասին աշխատել ենք, որ երբեք ինքը չի խաբել։ Շատ նորմալ ձևով ինքը մեզ վճարել է։ Այս անգամ ինքը արդեն շուռ եկավ 300 նախագահ գահնակության բանարել, այդ շինարարության Պետրոկաս Գրիգորյանը ոսկե մեդալ ստացավ այդ աշխատանքների համար, որը որ մենք էլ ենք աշխատել այդ գործի վրա։ Ինքը ճանապարհին ասարկել, մենք փողոցային լուսավորություններն ենք արել։ Եվ մեր միջոցներով, մի մասը մեր միջոցներով է կատարվել։ Գրված է այս բանի մեջ, դուք արդյունք իմանալ։ Ու դրանից հետո, երբ որ եկավ արդեն դեկտեմբերի 30-ը, մենք իրանից պահանջում ենք, վերջ-վերջով, 18 միլիոն գրիս փող պետի տաս։ Ինչու չես տալի։ Կարողա և չի տան։ Ասի ինչի համար, վատեն գործարը չէ, գործը թերություն ունեի, չէ, որևէ մի անգամ դուք բողոքել եք, որ ես այս բանը սխալ եք արա, բայց չէ, բախի չէ սար, փող չունեմ։ Ասի կունաս, վերջը եկա պայքարումից հետո բերես 12 միլիոն դրամը վճարեց, որից մնաց 6 միլիոն։ Ես այդ կազմակերպության համար աշխատանքներ եմ արել, որը փողը չեմ ստացել, իրա տարածքում ենթակայանենք, 1000 կվանոց ենթակայանենք տեղադրել, իրա բարսելարման մալոխներով, ամեն ինչով արել ենք, այդ գումը, այդ գործը բանարել կազմելա 2.5 միլիոն, իրա տարածքում, իրա սեփականության համար։ Ուրեմն էդի հաշը չի առնում, որ արդյոք մենք ընդա աշխատել ենք, էդի հաշը չի առնում։ Հետո մեր աշխատանքի մեջ 3.5 միլիոնանոց գործ արել ենք, ինքնազմացել չեն տալի։ Կոնկրետ ինքով, պարոն Մարտիրոսյան։ Ուկաս Գրգորյան։ Ուկաս Գրգորյան։ Վահագը Ելցանել ՍՊ-ի հիմնադիր եւ գործարար եւ տնօրենը։ Վերջը հրաժարվեց հողտալուց։ Ուղղակի դեկտեմբերի 30-ին դերը 12 միլիոն փողը տվեց, ես չկարողացա, որ իմ մեխանիզմը 15 թվի դեկտեմբերի 30-ին 16 թվի դեկտեմբերի 30-ին ես չկարողացա, որ իմ հարկերի մի մասն եմ վճարել։ Մի մասը վճարել եմ, չեմ կարողացել վերջնական վճարել, որտեղ գումարը չէր եկել, մամուլության աշխատավարձա, մեխանիզմը օգտագործել, ազար մի նյութ էր եմ առել, ու ես չկարողացա իմանալու, որ ինքը լրիվ իմ գումարը կտա, ես կարողանամ այս բոլոր հարցերը լուծել։ Հիմա պարոն Գրիգորյանը կատեգորիկ հրաժարվեց, ուղիղ 6 ամիս ես նրա հետևից եմ ընկել, որ խնդրեմ եմ, դուք իմ ակտերը ձեր մոտ է, վճարեցեք իմ ակտերի գումարը։ Այդ մարդը կատեգորիկ հրաժարվեց, ստիպված ես Հուլիս ամսի 16 թվականի, չէ, 10 թվականի, 17 թվականի հուլիս ամսի ես նամակ եմ գրում մեր նախագահին, Սերժ Սարգսյանի նամակ եմ գրում, բոլոր բովանդակությունը ընդա շեշտում, որ ես վիճակով, երբ որ դուք եկաք, հարցրեք, մենք ասենք, մենք բան չի խոսացինք, այդ կոչումը համաձայնության նշան է, որ այդ մարդը, արդյոք այդ մարդը ձեզ վճարելա, դուք ասիք, մենք ասենք, ոչ ասենք հա, ոչ ասենք չէ, լուր ռումոր կանեցինք, չուզեցինք այդ մարդու հետ լարվել։ Ու ասեք լսեք, եվ ում գումարը չի վճարել, ասեք հենց հիմա այս ակտը մենք չենք ստորագրի, մինչև ձեր գումարները չտա։ Պատկերացնում եք, ու դրանից հետո էլ մենք ոչ մի բան չասինք, Սերժ Սարգսյանը թողեց գնալ, ու այդ մարդը մեր գումարները չի վճարել։ Ես նամակ գրեցի իրան, իմ նամակը ստացել է վերահսկիչ բաժինը, վերահսկիչ չէ, վերահսկիչն է, իր նախագահի վերահսկիչ բաժինը, բաժնի պետը նամակը ստանալուց հետո կանչում է ինձ, ես Սարգսյանին եմ գրել, նա է պատասխան տալու։ Սարգսյանը
չի պատասխանում պես բաներին, նրանք ինքը բաժին ունի, որ զբաղվում դրան։ Ուրեմն, երբ բաժնի պետը, վերահսկիչ բաժնի պետը, ինձ կանչում է իր մոտ։ Կանչում է, ասում է, «Էսիչ գրություն է կուղարկել, սրա կարակ ինձ բացատրեք, ինչո՞ւ նա հարցը»։ Ես էլ ասի, ես պահանջագիր եմ գրել, այդ պահանջագրի մեկը իմ մոտը սա, խնդրեմ, ստացեք, որ այդ մարդում սեպտեմբեր էբանը մարտի 3-ին նամակ եմ գրել, որ խնդրում եմ այդ Չարդախլո ՍՊ-ի կատարած աշխատանքի դիմաց կատարողական ակտերը հաստատեք, տվեք, որ մենք կարողանանք պետական բոլոր դուրքերը, բոլորները վճարենք։ Հա, բայց այդ ու բան, որ տենց ռիսկի է դիմել, բան արել, վերջը, լավ, մենք կկանչենք դրանց, ինձ ասես դու գնա։ Ես գնացի անցա մի 10 օր, ինձ կանչեց նորից, այդ նույն բաժնի պետը, կանչեց, ես գնացի, կանչել էր այդ Վահագն և Սամվել ՍՊ-ի իրավաբանին։ Իրավաբանը եկավ, նստեցինք, խոսացինք, բայց ինչ ա եղել, ես լրիվ դրեցի դեմը, ասի վիճակը էզելի է, ինձ ես մարդիկ չեն վճարում, ես պահանջում վճարեմ, որ ես կարողանամ համ իմ աշխատավարձը վերջացնեմ իմ բանվորության տալը, համել պետական նալուկները։ Իրավաբանին ասեց, դուք եթե չեք ուզում, որ ձեզ մոտ մարդ ուղարկեմ դանուստում, գնացեք այդ հարցերը լուծեք։ Ուրեմն, ընձել ասեց, դու էլ գնա, իրավաբանը դուրս եկավ, գնաց, անցա մի 2 օր, իրավաբանը իսկան չէր իրանց հիմնարկությունը, ասեց, լավ, հիմա 12 միլիոն է, ինչքան ես ուզում, տանք, պրծնենք, ասի 9 միլիոն էլ տվեք, որ ես կարողանամ իմ պարտքերը լրի փակել։ Եկանք համաձայնեցինք այդ ձևի, ու ասաց, այս 2 օրը մենք կկանչենք և այդ հարցերը կլուծենք։ Այդ 2 օրը դարավ 15 օր, ոչ մի բան չարեցին, ես էլ գնացի նորից վերաստուգիչ բաժինը։ Նախագահը։ Նախագահը։ Գնացի այդ մարդը մոտ, այդ մարդը այնքան վատ ինձ ընդունեց, բայց ինչի՞ ես եկել։ Անազգանի ինչպես էր։ Այդ անզգանը չեմ կարում հիշում, առաջ ինքը հենց այդ բաժնի պետը։ Բայց ինչի՞ ես եկել։ Ասի դե ես եկել իմ անտենամ, իմ հարցերի շուրջը ինչ եք որոշել, ոչ նամակ գրեցիք, իմ նամակ 2 ամիս անցել, իմ նամակի պատասխանով դուք չտվեք, ոչ էլ ասեմ, իրանք ինձ կանչեցին տարան, ասին, հա, մենք այդ հարցերը կլուծենք, վերջացնենք այս հարցերը, ու իրանք էլ ոչ մի բան չարեն։ Հետ դառնա ինձ ինչ ասի, մի 2-3 իրավաբաններ եկան, ինձ ամոթ հանք տվին, ասին, ամոթ չի, որ Ղուկաս Գրիգորյանի վրա տենց բան է կանամ, ասի, ոնց, իրավաբանը եկել իմ տեղը խոսացել է, իրավաբանի գումարն է, յուրացրել Ղուկաս Գրիգորյանը, թե իմ գումարը։ Դե ասում եմ, մենք ոչ մի բան չենք կարողանանք, գիտեք, քաղաքացիական է, գնացեք, մենք դրա հետ ոչ չունենք։ Ասի, գիտես ինչ, մեր մեծերից մեկը մի լավ բան է գրել, ասում եմ, ուժեղի մոտ միշտ թույլն է մեղավոր, հիմա դա ես մեղավոր, դուրս եկայ, ոչ է Ղուկաս Գրիգորյանը, որ ինձ հափշտակել այն գումարները։ Հետո ես նամակ գրեցի վարչապետին, վարչապետին նամակ եմ գրում, վարչապետը իմ նամակին չի պատասխանում, նամակը սուղարկում է Արարատի մարզ, որ ես ընդդեմ ձևակերպված, մարզպետը նամակ է գրում, ձեր բոլոր հարցերը լուծեցեք դատարանի միջոցով։ Հետո ես նամակ եմ գրում տրանսպորտը և կապի վարչությանը, որովհետև անմիջապես ենթարկվում է պարոն Մարտիրոսյանը, ազգանունը նա Մարտիրոսյան, պարոն Մարտիրոսյանը ենթարկվում, նա գրում է, որ ձեր հարցերը դատարանի միջոցով լուծեք։ Հիմա դատարանում եք, հա՞, հայտարարել եք։ Հիմա իմ գործերը կազմում, մենք հետո ես դրանից հետո գրություն գրեցի մեր գլխավոր դատախազին։ Մկրտչյանը, չէ՞ ասում, չեմ ասում։ Արթուր Դավթյան։ Արթուր Մկրտչյան, չէ՞։ Դավթյան։ Դավթյան, Արթուր Դավթյանը։ Ես նամակ գրեցի Արթուր Դավթյանին, ուղարկեցի բոլոր բաները, Արթուր Դավթյանը գրեց, որ ձեր հարցը քննարկման ենթակա է։ Ուղարկեց քաղաքային դատախազություն։ Քաղաքային դատախազությունը դից ուղարկման Շենգավիթի դատախազություն, որովհետև այդ կազմակերպությունը, որը գտնվում է Չարբախում, ենթարկվում է Շենգավիթի քաղաքական Շենգավիթի վարչության։ Ու դրանք սկսում են քննություն առնելու։ Ինչ կանչում են, բացատրություն են վերցնում։ Մի անգամ վերցրեցին, մենք բողոքեցինք նորից հետաքննիչ Արման Պողոսյանը, որը որ լեյտենանտ կոչումով,
շատ աֆերիստական ձևով ինձ մոտեցավ։ Այդ օրը ես որ գնում եմ իր մոտ, առողջական վիճակս լավ չէր, որտեղ ես ինֆարկտ եմ տարել։ Ու մի խոսքով անջատած վիճակերի մոտ։ Ինքը ինչ ա գրել, ինչ չգրեմ, ես մեկել եմ ասում, ես անջատած եմ ել, ինչ տալիս ա ստորագրման տան։ Ինքը չթողեց, որ ես Արտուր, բանը Արման Պողոսյանը, չթողեց, որ բացատրություն ես իմ ձեռով գրեմ։ Ինքը գրեց։ Հա՞։ Ինքը գրեց։ Ինքը գրեց։ Հու գրեց, այն ինչ որ ինքը ուզում ա։ Իմ մոտ էլ ակնոցներ չկար, որ ես կարողանայի կարդալ։ Մի խոսքով չեմ կարդացել ստորագրելը։ Ինքը ինձ մի բանով խափեց, ասեց, որ ես կխոսամ Ղուկաս Գրիգորյանին, հու որ էլ գործերի չգնա դատարան, վատարան, թող ձեր հետ գումարը վճարի, դու տարք ու հարցեր էլ լուծի։ Ուտենց էլ խափեց, ու այդ իրա կազմած բանով քրեական գործ չի հարուցվեց։ Բացատրությունով։ Բացատրությունով քրեական գործ չի հարուցվեց, որը մենք բողոք ենք ներկայացրել այս, այս էլ բողոքն ա, որը որ հիմա էլի գոյություն ունի։ Ես շատ ներված եմ մեր Շենգավիթի դատախազության կողմից, շատ ներված եմ, որովհետև դրանք աֆերիստական ձևով մոտեցան և պաշտպանեցին միլիարդատիրոջ շահերը։ Մենք ով ենք այս պետության մեջ, ոչինչ չէ, կուզեն կտրորեն, կուզեն կմոխեն, ինչ կուզեն են եք անել։ Պարոն Մարտիրոսյան, ինչ է քնիչը գրել ձեր փոխարեն, ինչ բացատրություն էր, բովանդակությունը ո՞րն էր բացատրությունը։ Բովանդակությունը այստեղ գրած ա։ Այստեղ գրած ա, ամեն ինչ այստեղ գրած ա, ոչ մի բան բացողած չէ։ Իսկ հիմա դուք չեք դիմել դատարան։ Ես հիմա գործը կազմում ենք, հիմա ընթացքի մեջ ա։ Ես գիտեք ինչ կա, ես վախենում եմ, որ նույնը դատարանի հետ կանեն դրան։ Որտեղ այդ մարդիկ միլիարդներ ունեն, այդ մարդիկ բոլորին կառնեն։ Մենք ո՞վ ենք։ Այդ որ ասում ա, Եվրոպայ ենք մտնում, արդարություն ենք մտնում, սուտ ասա, մի քանի մարդու համար ա ես Եվրոպան, որ իրանք կարողանան հանգիստ ապրեմ, ինչ ուզեն են էլ անեն։